ճիշտ է, ինքը միշտ դեմ ա եղել, որ ես սկսեմ ֆուտբոլի պարապել, ես իրանից թակուն կարելի ասել գնացել եմ ֆուտբոլի, շաուտաբեր գործը, ծնողները միշտ ցանկանում են իրանց երեխաներին ատեսնել, չգիտեմ, դատավորի, բժշկի, նման մասնագիտությունների մեջ, քան թե սպորտում։ Երիտասարդները արդեն սկսում են մտածել ոչ թե կարիերայի մասին, սպորտի մասին, այլ մտածում են ինչով զբաղվեն, կարողանան ընտանիք ստեղծեն, ընտանիք պահեն։ Նայեք, հիմա մեր հավաքականի գլխավոր մարզիչը իսպանացի հանրահաճանաչ Խոակին Կապարոսն է։ Բայց լինենք անկեղծ, Խոակին Կապարոսը արդեն որպես մարզիչ ես գտնում եմ, որ իրեն սպառել է։ Ես գտնում եմ, որ հայկական ֆուտբոլի զարգացման համար շատ կարևոր է, որպեսզի մեր մանկապատանական ֆուտբոլում խաղացող երեխաները, երբ մեծանում են, աճում են, ունենան խաղալու հետագա թիմեր։ Այսինքն մեր տղաները խաղալու տեղ չեն ունենում, քան որ իրենց փոխարեն խաղում են լեգիոներներ։